Այս միջնորդությունը բնականաբար պաշտպանության իրավունքի իրացման կոնտեքստում է ներկայացվում եւ նույն 67 հոդվածը սահմանադրության խոսքը գնում այդ ակնդեմ հարցման իրավունքի մասին, չէ՞, իր դեմ ցուցմունք տվող անձանց հարցակման ենթարկելու մասին։ Հիմա գալու է ինչ որ մի պահ, երբ որ պետք է վկաներ հարցակվել, օրինակ այն իրավունքի խախտումը, որ եղել է մինչ այս պահ, նյութերը չեն տրամադրվել, չեն տրամադրվել, պարոն Խաչատուրովը ինչպես է պատրաստվելու այդ վկաների հարցակնությանը, ինչպես է համեմատելու նրանց ցուցմունքները, այսինքն ինչքան վկայի հարցակնությունից առաջ մենք ծանոթանում ենք գործի նյութերին, այդ ցուցմունքներին, եւ գալիս ենք, որպեսզի նրան հարցակնենք, երբ որ ցուցմունք է տալիս, որը որ հակասում է իր նախաքննական ցուցմունքին, օրինակ դրա հետ կապած հարցեր ենք տալիս, հրա միջնորդում ենք, որպեսզի հրապարակվի այդ հարկասող մասը, այդ ուղղությամբ հարցեր առաջադրենք։ Նախաքննությունից հետո, երբ որ ծանոթանում ենք նրանց ցուցմունքներին, ինչ որ միջնորդություններ ենք անում եւ այլն, դեռ այդ միջնորդությունների փուլն է, եթե տրամադրեն, միգուցե պարոն Խաչատուրովն էլ հասցնի այդ միջնորդությունները անել։ Եվ պատահական չէ, որ պաշտպան Պողոսյանը ասաց, որ նյութեր կան, որ պետք չի դրանք, այսինքն այս պահին նույնիսկ չասաց, որ ամբողջ ծավալով դեռևս մի պահ այդ հնարավորությունը տվեց, որ ասաց այդ հիմքը եւ դրանց հիմքում դրված ապացույցները։ Հիմա պարոն Խաչատուրովի մեղադրանքում ինչ որ ապացույցներ դրված են, թե չէ, ինչ որ վկաների ցուցմունքներ դրված են, թե չէ, կարծես թե բոլոր վկաներին է այն մասով, որ սահմանադրական կարգի տապալում եւ այլն, մեղադրանքը մեղադրողները դրել են մեղադրական եզրակացությունում, այդ ամբողջ վկաների ցուցմունքով են, կարծես թե չակերտավոր ասեմ, բայց հիմնավորվում այդ մեղադրանքը։ Հիմա չտան, մենք որոշում կարծենք, դատանը որոշում կարծի, որ սահմանափակում է այդ իրավունքը, ուրեմն այս տեղյուսան այդ որոշումը սահմանափակման մասին է լինելու, եթե մերժվի միջնորդությունը։ Ես գտնում եմ, որ միջնորդությունը հիմնավոր է եւ ցանկացած մեղադրյալ, ամբաստանյալ իրավունք ունի ծանոթանալու իր հայտնի լեզվով, հենց ծանոթանալու այն բոլոր փաստաթղթերին առնվազն, ամբողջ գործի նյութերին, բայց այս դեպքում նաև այն բոլոր փաստաթղթերին, ապացույցներին, այդ թվում վկաների ցուցմունքների արձանագրություններին, որոնք էական են, որոնցով որ այս մեղադրանքն է առաջադրվել եւ որոնց հղում է կատարվում մեղադրական եզրակացությունը, առնվազն բոլոր այդ նյութերը, որոնցով մեղադրական եզրակացությունում հղում է կատարվում եւ որոնցով մեղադրանքը հիմնավորվում է, առնվազն այդ բոլոր նյութերը պետք է տրամադրվեն, որպեսզի մարդը հնարավորություն ունենա պաշտպանվելու։